Մանրահայտ ռոք երաժիշտ Սերժ Քանկյանն անդրադարձել է ԱՄՆ ռազմական օգնությունն Ադրբեջանին կրճատելու մասին որոշմանը։ Արդարության համար սա մեծ հաղթանակ է։ Ադրբեջանի բռնապետական ռեժիմի գործողություններն ընդդեմ Հայաստանի պատժամիջոցներ են պահանջում։ Այսօր սահմանվում է այն գինը, որն Ալիևի ռեժիմը կվճարի ռազմական հանցագործությունների և ագրեսիայի համար։ Ես կոչ եմ անում ողջ աշխարհում արդարության համար պայքարող հայերին գործել իրենց սատարող երկրների միջոցով, որպեսզի անհապաղ պատժամիջոցներ սահմանեն Ադրբեջանի դեմ, գրել է նա։ Հիշեցնենք, որ 3 ամերիկացի իրավաբան և քաղաքական գործիչ, դեմոկրատական կուսակցության անդամ Ֆրենկ Փալոնը նիստերի դահլիճում ներկայացրել է Ադրբեջանին ֆինանսական օգնությունը դադարեցնելու իր առաջարկը։ Իր ելույթի ընթացքում կոնգրեսականը հայտարարել է Արցախին օգնություն ցուցաբերելու անհրաժեշտության մասին։ Ավելի ուշ արդեն հայտնի դարձավ, որ ԱՄՆ-ի ներկայացուցիչների պալատն ընդունեց կոնգրեսական Փալոնի կողմից ներկայացված փոփոխությունը, որը դադարեցնում է ԱՄՆ-ի ռազմական ֆինանսական օգնությունն Ադրբեջանին։ Փալոնի ներկայացած փոփոխության մեջ ասված է. «Միջազգային ռազմական կրթություն և ուսուցում, ինչպես նաև արտաքին ռազմական ֆինանսավորման ծրագրի միջոցով հատկացվող որևէ ֆինանսավորում չի տրամադրվելու Ադրբեջանին»։ Դրույթը չի արգելափակում հայեցողական ռազմական տեխնիկայի տրամադրումը, որը կարող է փոխանցվել Պաշտպանության դեպարտամենտի կողմից ԱՄՆ-ի օրենքների 333-րդ հոդվացի համաձայն։ Ինչպես տեղեկացնում են Ամերիկայի հայդատի հանձնախմբի Վաշինգտոնյան գրասենյակից, այժմ աշխատանքներ են տարվում նաև այդ ուղղությամբ։ Կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համանախագահ Ֆրենկ Փալոնը ողջունել է փոփոխությունների մասին հուլիսի 28-ին պալատի կողմից կայացված որոշումը։ Հաջորդ ուղությունը, որով Ադրբեջանի գործողությունները հստակ վարկաբեկման և քայքայիչ միտում ունեն, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունն է։ Ադրբեջանի զինված ուժերը ոչ միայն շարունակում են ապօրինի կերպով մնալ Հայաստանի Հանրապետության տարածքում, խոսքը սոտ խոզնավար հատվածի մասին է, այլև շարունակաբար սադրիչ գործողություններ են ձեռնարկում, սրանով փորձելով վարկաբեկել հավաքական անվտանգության պայմանագրի համակարգը։ Այս ծրագիրը կյանքի կոչելու համար սադրիչ գործողություններին զուգահեռ Ադրբեջանը Հայաստանին մեղադրում է իբր սադրանքներ գործելու մեջ։ Լինելով հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ, ով սույն թվականի սեպտեմբերից ստանձնելու է կազմակերպության նախագահությունը, Հայաստանը հասկանում է հապկի համար անվտանգային սպառնալիքներ չստեղծելու, դաշնակից երկրներին ռազմական գործողությունների մեջ չներքաշելու իր պատասխանատվությունը, և ես պաշտոնապես բացառում եմ Հայաստանի զինված ուժերի կողմից որևէ սադրիչ գործողություն։ Միևնույն ժամանակ կարծում եմ, որ Ադրբեջանի և մեր փոխադարձ մեղադրանքների իսկությունը պարզելու հարցում հնարավոր լուծումներից մեկը կարող է լինել ՀԱՊԿ մոնիտորինգային առաքելության տեղակայումը հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով, ինչը նախատեսված է ՀԱՊԿ-ի գործունեության իրավակարգավորումներով։ ՀԱՊԿ-ի շրջանակներում նման առաքելություն իրականացնելու անհնարինության պայմաններում մեզ համար կարող են լինել միջազգային այլ ընդունելի ֆորմատներ, ներառյալ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահությունը։ Հեճուկս Հայաստանի Հանրապետության կառավարության և միջազգային հանրության գործադրած ջանքերի իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանագծի երկարությամբ չի կայունանում։ Ադրբեջանը շարունակում է ագրեսիվ ռետորաբանության և գործողությունների գործադրումը, միևնույն ժամանակ անպատասխան թողնելով իրադրության քաղաքական և երկարաժամկետ կարգավորման ուղղված միջազգային հանրության բոլոր առաջարկները։ Որպես այդպիսին, ուզում եմ կրկին նշել ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների, օրինակ, ապրիլի 13-ի հայտարարությունը, որով նրանք կողմերին կոչ են անում առաջին իսկ հնարավորության դեպքում վերսկսել բարձր մակարդակի քաղաքական երկխոսությունը համանախագահների հովանու ներքո։ Ուզում եմ հիշեցնել, որ մինչև օրս Ադրբեջանը չի արձագանքել այս կոչին, մինչդեռ Հայաստանը բազմիցս ընդգծել է իր պատրաստակամությունը ցանկացած պահի սկսելու բանակցային գործընթացը առաջարկվող ֆորմատով։ Մենք արտահայտել ենք նաև
ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահության մանդատից դուրս գտնվող հարցերի վերաբերյալ երկխոսության մեջ լինելու մեր պատրաստակամությունը։ Այսուհանդերձ, Ադրբեջան իր բոլոր գործողություններով փորձում է խափանել երկխոսության որևէ հնարավորություն, հռետորաբանությամբ և գործողություններով վարկաբեկելով նաև նոյեմբերի 9-ի և հունվարի 11-ի եռակող հայտարարությունները։ Մասնավորապես, ԻՀԿ-ը 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության 8-րդ կետի Ադրբեջանում շարունակվում են հայ ռազմագերիների, պատանդների և այլ պահվող անձանց շինծու դատավարությունները, որի հետևանքով նրանք դատապարտվում են երկար տարիների ազատազրկումների։ Հատուկ ուշադրության է արժանի այն փաստը, որ վերջին շրջանում գրեթե բոլոր դատապարտվածները գերեվարվել են նոյեմբերի 9-ից հետո խաղապահների պատասխանատվության գոտիներում։ Եթե այս փաստը համադրում ենք այն լայնածավալ հակակարողության հետ, որ Ադրբեջանում վարվում է ընդդեմ խաղապահների, և այն փաստի հետ, որ Ադրբեջանը մինչև օրս չի ստորագրել խաղապահների մանդատը, ակնհայտ է դառնում, որ սա խաղապահների, այսինքն Լեռնային Ղարաբաղում կայունության ու խաղաղության դեմ իրականացվող գործողությունների շարք է։ Ադրբեջանը հետևական գործողություններ է ձեռնարկում նաև վարկաբեկելու տարածաշրջանային կոմունիկացիաների բացման թեման։ ԻՀԿ-ս այն բանի, որ ոչ նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ վերաբերելի կետում, ոչ հունվարի 11-ի հայտարարության մեջ չկա որևէ միջանց կարտահայտություն կամ սահմանում, չեն ընդգծվում կոնկրետ երթուղիներ, Ադրբեջանը շարունակում է արծարծել ինչ-որ միջանցքի թեմա, մատնանշելով կոնկրետ երթուղիներ և ուղություններ։ Նախկինում բազմիցս ասել եմ, որ Հայաստանը չի քննարկել, չի քննարկում և չի քննարկելու միջանցքային տրամաբանության որևէ հարց և վերահիշատակված ձևակերպումներով Ադրբեջանը փորձում է խափանել տարածաշրջանային կոմունիկացիաների բացման թեման, որը ոչ միայն չափազանց կարևոր հարց է մեզ համար, այլև գտնվում է մեր կառավարության առաջնահերթությունների շարքում։ Մեզ համար միանշանակ է և աներկա, որ տարածաշրջանի բոլոր տրանսպորտային և տնտեսական կոմունիկացիաները պետք է բացվեն, և ինչպես Հայաստանը Ադրբեջանի տարածքով պիտի հաղորդակցություն ունենա, այդ թվում դեպի Ռուսաստան, Կենտրոնական Ասիա, Իրանի Իսլամական Հանրապետություն, այնպես էլ Ադրբեջանը Հայաստանի տարածքով պիտի հաղորդակցություն ունենա, այդ թվում դեպի Նախիջևան, Վրաստան, Իրան։ Այս ծրագիրն իրականացնելու համար սահմանի համապատասխան կետերում պիտի ստեղծվեն մաքսային կետեր, որոնց հատումը երկու կողմերից պիտի իրականացվի միջպետական սահմանների անցման միջազգայինորեն, զորօրինակ ԱՊՀ-ում ընդունված կանոններին համապատասխան մաքսային, սահմանային և այլ տեսակի հսկողություններով։